Thanks so much for doing this. Շնորհակալ եմ, որ այսօր այստեղ եք։ Հայաստանը միջազգային հանրության շրջանում հայտնի է նաև հայազգի գործարարների ունեցած հաջողություններով, համայնքի համախմբվածությամբ և քրիստոնեական հավատքի հանդեպ ցուցաբերվող վստահ ու անկեղծ նվիրվածությամբ։ Բայց թերևս ամենից շատ Հայաստանը հայտնի է նրանով, որ առաջին համաշխարհային պատերազմի վերջերին Օսմանյան Թուրքիան փորձեց բնաջնջել հայ ժողովրդին, Հայոց ցեղասպանությունը տեղի ունեցավ։ Կարծում եմ, շատերը ամբողջությամբ չեն գիտակցում, թե ինչ կրոնական հալածանք էր դա, կրոնական ցեղասպանություն էր, մարդկանց սպանում էին, քանի որ նրանք քրիստոնյա էին։ Պատմեք մեզ, որտեղից մենք դա գիտենք։ At the end of the rule of Ottoman Empire, the after Balkan Wars, Ottoman Turks. Այո, Օսմանյան կայսրության վերջին շրջանում, Բալկանյան պատերազմից հետո, օսմանյան թուրքերը տեսան, որ որոշ բալկանյան երկրներ, ինչպիսիք են Բուլղարիան և Հունաստանի որոշ հատվածներ, դարձել են անկախ։ Դրանից հետո նրանք մեծ վտանգ տեսան կայսրության քրիստոնյա բնակչությունից, օրինակ՝ հայերից և պոնտացի հույներից, որ այդ ժողովուրդները կարող են ձգտել անկախության, և սկսեցին հալածել կայսրության քրիստոնյա բնակչությանը կամ փորձել մահմեդականացնել նրանց։ Ինչպե՞ս շարունակվեց։ The Christian population of Ottoman Empire or to convert them to Islam. How it went on? When the war started between Entente Երբ սկսվեց պատերազմը Անտանտի պետությունների և Օսմանյան կայսրության միջև, Գերմանիա և Ավստրո-Հունգարիա, օսմանյան բանակը գնաց կայսրության բոլոր հայկական գյուղերն ու քաղաքները և երկու հարց տվեց բնակիչներին։ Առաջին հարցն էր. «Կընդունե՞ք իսլամը»։ Օսմանյան կայսրության հայ բնակչության մոտ 98%-ը մերժեց, ասելով՝ ոչ։ Like 98% of the population, Armenian population of Ottoman Empire denied, Said no. Said no. And the second question is, if you don't convert to Islam, Երկրորդ հարցն էր. «Եթե չընդունեք իսլամը, ապա կուղարկվեք Դեր Զորի անապատ»։ Դա մոտ 600-800 կիլոմետր հեռու էր հայկական լեռնաշխարհից։ Բոլոր տղամարդկանց սպանեցին, իսկ կանանց՝ երեխաների հետ միասին, տարան Դեր Զորի անապատ։ Մենք կորցրինք մեր ժողովրդի մոտ 70%-ը, շուրջ 1.5 միլիոն մարդ, քանի որ նրանք հրաժարվեցին կրոնափոխ լինել։ Because the everyone, 1.5 million people said no to converting to other religion. We want everyone to know about Մենք ուզում ենք, որ բոլորը ճանաչեն այս պատմությունը, ոչ միայն մռայլ կողմը։ Այն ունի նաև լույսով լեցուն խորհուրդ։ Քրիստոնյաները 20-րդ դարում հետևեցին Քրիստոսի ճանապարհին և զոհվեցին։ Մենք հուսով ենք, որ այդ ամբողջ զոհաբերությունն այսօր ապրող քրիստոնյաներին կտանի դեպի ավելի խորը հավատք, դեպի այն մեծ և մարդասիրական կրոնը, որին մենք հետևում ենք և որով պետք է ապրենք։ Bring the Christians of our days to more faith to that what we have, the biggest and most humanistic religion that we accept and we must live with it. Մինչև մեր նախաճաշը ես չէի հասկացել, որ Հայոց ցեղասպանության զոհերը, որոնց մասին շատ է խոսվել և որի անվան շուրջ ԱՄՆ Կոնգրեսում երկար տարիներ բանավեճեր են ընթացել, արդյոք կարելի է անվանել ցեղասպանություն, բայց ի վերջո դա ցեղասպանություն էր։ Ես չէի հասկացել, որ նրանք քրիստոնյա մարտիրոսներ էին։ Նրանք մահացան ոչ թե իրենց ազգային պատկանելիության, այլ իրենց կրոնական հավատքի համար։ Էթնիկ որևէ խնդիր չկար։ Հայերի մոտ 2%-ը մահմեդական էին Օսմանյան կայսրությունում, և այդ 2%-ը այսօր էլ ապրում է նախկին Օսմանյան կայսրության հյուսիսում առանց խնդիրների։ Մնացած 98%-ը քրիստոնյա բոլոր հայերը, որոնք պատասխանեցին, որ չեն ընդունի իսլամը, սպանվեցին։ Will not convert to Islam were killed. That's amazing. Սա զարմանալի է, և դա կարծես ձևավորում է 20-րդ և 21-րդ դարերի հայկական մշակույթը։ Մենք ամուր մնացինք մեր հավատքի մեջ և սպանվեցինք դրա համար։ Այսպիսով, քրիստոնեությունն իսկապես հայկական մշակույթի ամենակարևոր մասն է։ It's the first nation who Հայաստանը առաջինն է, որը պետական մակարդակով ընդունեց քրիստոնեությունը 301 թվականին որպես թագավորություն։ Before Constantine, before the Roman Empire. Այսինքն 301 թվին, Կոնստանտիանոսից առաջ, Միլանի հրովարտակից, որը 312-ին էր, 11 տարի շուտ Հայաստանը կրոնափոխ դարձավ։ 301-ին հայոց թագավոր Տրդատ III-ը ընդունեց քրիստոնեությունը եւ քրիստոնյա դարձրեց իր ժողովրդին։ Մենք աշխարհի ամենահին քրիստոնյա ժողովուրդն ենք։ Այդ պատճառով էլ մեր եկեղեցին եւ ինքնությունը այդքան սերտ փոխկապակցված են։ Մեր ինքնության 70-80 տոկոսը գալիս է քրիստոնեական արժեքներից եւ մեր եկեղեցու արժեքներից։ Well, that's fascinating. Դա շատ հետաքրքիր է։ Կալիֆոռնիան, որտեղից ես եմ, ինչպես գիտեք, ունի հայկական մեծ համայնք, որն անհավատալիորեն հաջողակ է, բայց շատ միասնական։ Ես կարծում եմ, նրանք ունեն սեփական ինքնության հզոր զգացում։ Այսպիսով, վերջին 30 տարիներին Հայաստանը մի շարք հակամարտությունների մեջ է հայտնվել։ Ըստ էության երկարատև ընդհատվող պատերազմ Ադրբեջանի հետ, որը մահմեդական երկիր է։ Քանի՞ հայ է սպանվել այդ պատերազմում։ How many Armenians were killed in that war? Մոտ 20 հազար մարդ սպանվեց պաշտպանելով Լեռնային Ղարաբաղի քրիստոնյա բնակչությանը։ Վերջին պատերազմի պատճառով Լեռնային Ղարաբաղի ամբողջ քրիստոնյա բնակչությունը տեղափոխվեց Հայաստան, եւ այժմ այդ շրջանում 2000 տարի ապրելուց հետո Լեռնային Ղարաբաղում այլևս ոչ մի քրիստոնյա չի մնացել։ In this region, there is no any Christian in region of Nagorno-Karabakh. So There are none. Ոչ ոք։ There is no any. Չկա ոչ ոք։ What I don't understand is why Չեմ կարողանում հասկանալ, ինչու ոչ ոք ոչինչ չասաց, երբ դա տեղի էր ունենում, եւ ինչու արևմտյան քրիստոնյա առաջնորդները լռեցին։ That I heard. I think it's Կարծում եմ դա ռեալ պոլիտիկի խնդիր է։ Real politics. We have a very Մենք ունենք դաշնակիցներ։ allies with, like, we have a very close relationship with Greek nation, with Շատ Greece. մոտ հարաբերություններ We have Հունաստանի close հետ, relationship Կիպրոսի with հետ։ Cyprus. But even from there we Բայց անգամ այնտեղից մենք զգում էինք աջակցություն միայն խոսքերով, ոչ գործով։ The support was just with words, not any actions. I know that real politics Գիտեմ, որ ռեալ պոլիտիկն ու Թուրքիայի աջակցությունն Ադրբեջանին պատճառ դարձան, որ շատ երկրներ չցանկանային բացահայտ աջակցություն ցուցաբերել մեզ։ Countries that were allies with us or were in a good relationship with us to avoid Yes, they didn't want to get crossways. Այո, նրանք չէին ուզում բախվել նման հզոր երկրի հետ, ինչպիսին Թուրքիան է։ Հասկանալի է։ Like, this is the problem. Եվ սա հենց այն խնդիրն է, որի հետ բախվել ենք մեր ողջ պատմության ընթացքում, քանի որ հայ ժողովուրդը գտնվում է մի տարածաշրջանում, որտեղ Թուրքիան, Ադրբեջանը եւ Իրանն են։ And the only religious, only Christian nation. Եվ մենք այդ երեք երկրների մեջ միակ քրիստոնյա ազգն ենք։ Always we had this oppression from the empires, like Միշտ բախվել ենք ճնշումների՝ Օսմանյան, Ղաջարական եւ այլ կայսրությունների կողմից։ The only thing made us to be united. Եվ միակ բանը, որը մեզ միավորել ու պահպանել է, եկեղեցին էր եւ եկեղեցու միջոցով տրված կրթությունը։ Եկեղեցին դպրոցներ էր կառուցում ամբողջ երկրում, մեզ որպես քրիստոնյա կրթելու եւ հայ քրիստոնյա պահելու համար։ I was and remain confused Այս պատերազմում հակամարտությունը տեղի էր ունենում Ադրբեջանի, մահմեդական երկրի եւ Հայաստանի, քրիստոնյա երկրի միջև։ Իսկ դրա հետևանքով Լեռնային Ղարաբաղից քրիստոնյաները ամբողջությամբ մաքրվեցին։ Իսրայելը շատ ագրեսիվ դիրքորոշում ընդունեց Ադրբեջանի կողքին, ընդդեմ քրիստոնյաների, օգտագործելով ամերիկյան հարկատուների գումարը։ Ստացվում է, Իսրայելը մասնակցեց այս պատերազմին։ The participation Israel was the support. Իսրայելի մասնակցությունը Ադրբեջանին զենք տրամադրելն էր, եւ դա ռեալ պոլիտիկի մի մասն էր։ Բայց գիտեք, խնդիրն այն է, What kind of weapons? Ինչ զենքեր։ Drones, like aircraft, անօդաչու թռչող սարքեր, ինքնաթիռներ եւ այլն։ Aircraft and other. It's like not just Դա defense. պաշտպանություն չէր, այլ պարզապես հարձակում էր։ Offensive weapons. Այսինքն Իսրայելն Ադրբեջանին տրամադրել է հարձակողական զենք։ The drones, many of drones and many of the Եվ այդ անօդաչուների մեծ մասը, ինչպես կարդացել ենք մամուլում, շահագործվում էին իսրայելական ընկերությունների օպերատորների կողմից։ Այսինքն՝ դուք կարծում եք, որ իսրայելցի օպերատորներ էին։ Այո, քանի որ բազմաթիվ լրատվամիջոցներ էին գրում այդ մասին, դա հրապարակված էր բազմաթիվ հոդվածներում։ Այսինքն՝ դա կնշանակի, որ իսրայելցիները սպանել են քրիստոնյաներին՝ օգտագործելով ամերիկյան հարկատուների գումարը, քանի որ Իսրայելի պաշտպանական ոլորտը ֆինանսավորվում է ԱՄՆ-ի միլիարդավոր դոլարներով։ Դա ռեալ պոլիտիկի խնդիր է։ Նրանք նաև բնական գազ են ստանում Ադրբեջանից։ Բենզին։ Բենզին։ Նրանք բենզին են գնում։ Կարծում եմ՝ Իսրայելի գազի 70%-ը գալիս է Ադրբեջանից, և նրանք տնտեսական դաշնակիցներ են։ Այսօրվա հիմնական խնդիրը այն է, որ ռեալ պոլիտիկը երբեմն մեծ խնդիրներ է ստեղծում այն ժողովուրդների համար, որոնք փորձում են միայնակ պաշտպանվել։ Տարածաշրջանում մենք փոքրամասնություն ենք։ Այո, իհարկե, աշխարհը այդպես է գործում։ Ուղղակի ամերիկացու տեսանկյունից, ինչու իմ հարկերի գումարը պետք է օգտագործվի աշխարհի տարբեր երկրներում քրիստոնյաներին սպանելու համար։ Իրաքում քրիստոնյաներին մաքրեցին, Լեռնային Ղարաբաղից քրիստոնյաներին մաքրեցին, սպանեցին հայ քրիստոնյաներին։ Ինչու եմ ես դրա համար վճարում։ Դա ինձ համար խնդիր է, այո։ Այսպիսով, այժմ դուք Ադրբեջանի հետ պատերազմից հետո հրադադար ունեք, բայց ունեք Հայաստանի վարչապետ, որը կարծես ձգտում է քանդել ավանդական քրիստոնեությունը կամ եկեղեցին։ Ասեք, ինչ գործընթաց է սա։ Վերջին 2-3 տարիներին Լեռնային Ղարաբաղում պատերազմում պարտվելուց և այնտեղից գրեթե ամբողջ քրիստոնյա բնակչության Հայաստան տեղափոխելուց հետո մեր նոր վարչապետը որոշեց ունենալ ավելի լավ հարաբերություններ Ադրբեջանի հետ։ Հայ հասարակության կողմից միշտ ողջունվել են ավելի լավ հարաբերությունները բոլորի հետ։ Մենք չենք առարկել դրան։ Բայց տեսնում ենք, այն է, որ Թուրքիան կամ Ադրբեջանը ազդել են նրա վրա՝ փոխելու եկեղեցու շուրջ հնչող պատմական նարատիվը։ Նա ցանկանում է փոխել եկեղեցու պատմությունը, որպեսզի մարդիկ մոռանան ցեղասպանությունը և մեր պատմությունը։ 6 ամիս առաջ վարչապետը սկսեց հարձակումներ գործել հայոց եկեղեցու և նրա առաջնորդի դեմ։ Նա ցանկանում է տապալել նրան և փոխել հայ եկեղեցու 1700-ամյա կառույցը, ստանալ եկեղեցու նկատմամբ վերահսկողություն։ Դա մեր երկրի հիմնական հաստատությունն է, մեր ժողովրդի 90-ից 95%-ը հայ առաքելական եկեղեցու հետևորդ է։ Երբ նա սկսեց հարձակումը եկեղեցու վրա, մեր հասարակությունն ուղղակի շոկ ապրեց, քանի որ նման բան երբեք չէր եղել, նույնիսկ օսմանյան ժամանակներում։ Շատերը ընդդիմացան, բայց չկարողացան բարձրաձայնել։ Ինչու՞։ Քանի որ նրանք վախենում էին կառավարության կողմից որոշակի ճնշումից։ Գիտեք, Հայաստանը ժողովրդավարական երկիր է։ Այն, իմ կարծիքով, այս տարածաշրջանի վերջին ժողովրդավարական երկրներից մեկն է։ Վերջին 30 տարիների ընթացքում մենք ունեցել ենք ընտրություններ, ունեցել ենք նոր առաջնորդներ։ Սա ավտորիտար երկիր չէ, բայց այս վարչապետը ժողովրդավար առաջնորդից վերափոխվել է։ Ամեն տարի մենք տեսնում ենք, թե Հայաստանում իր վարկանիշի անկման պատճառով ինչպես է նա փոխվում կառավարման ավելի ավտորիտար ոճի։ Իսկ հիմա նա սկսել է հարձակվել եկեղեցու վրա։ Երբեք արքեպիսկոպոսներ չեն բանտարկվել։ Նա արքեպիսկոպոսներին բանտարկե՞լ է։ Այո, արքեպիսկոպոս, որ հասկանանք, դա մեզ համար շոկ չէր։ Ինչու էր արքեպիսկոպոսներից մեկը բանտարկվել։ Քանի որ 4 տարի առաջ մի հարցազրույցում նա ասել էր, որ վարչապետը պետք է փոխվի։ Երկրորդ արքեպիսկոպոսը բանտարկվել էր, որովհետև 3 կամ 5 տարի առաջ նա մասնակցել էր վարչապետի դեմ կազմակերպված ցույցի։ Եվ գիտեք, հայ հասարակության ազդեցիկ հատվածից ոչ ոք այս մասին չի խոսել, բոլորը վախենում էին։ Այո։ Գիտեք, բոլորը, ովքեր չունեին բիզնես, ովքեր ոչ այդքան ազդեցիկ էին, կարող էին խոսել, բայց ազդեցիկ մասը չէր ուզում անել դա։ was my uncle, Samuel Karapetian. Եվ այն մարդը, ով սկսեց խոսել այս մասին, իմ հորեղբայրն էր, Սամվել Կարապետյանը։ Նա աշխարհում ամենահարուստ հայերից մեկն է և վերջին 15 տարիների ամենամեծ հայ բարերարը։ Որը կառուցել է բազմաթիվ հիվանդանոցներ, մանկապարտեզներ, դպրոցներ։ Նա ապրում է Հայաստանից դուրս և նա եկել էր Հայաստան՝ մասնակցելու իր հոր մահվան քառասունքին։ Մենք ավանդույթ ունենք մարդու մահվանից 40 օր անց մասնակցել եկեղեցական պատարագին։ Շատ լավ, այսինքն, երբ մեկը մահանում է Հայաստանում, ընտանիքը սգում է 40 օր։ Այո, և այցելում է պատարագի։ Եվ երբ նա եկավ Հայաստան, պատարագից հետո լրագրողը մոտեցավ նրան և հարցրեց, թե ինչ է նա մտածում կառավարության կողմից եկեղեցու դեմ իրականացվող հարձակումների մասին։ Նրա պատասխանը տևեց 37 վայրկյան, թե ինչ կարելի է մտածել, երբ մի փոքր խումբ մարդիկ մոռացած հայկական պատմությունը, մոռացած մեր եկեղեցու պատմությունը, հարձակվում են հայ եկեղեցու և հայ ժողովրդի վրա։ Եթե քաղաքական գործիչները չկարողանան կարգավորել իրավիճակը, մենք կմասնակցենք դրա կարգավորմանը ինքներս, մեր ձևով։ Բարի։ Դա տևեց 37 վայրկյան։ Գիտեք ինչ եղավ դրանից հետո։ Ինչ տեղի ունեցավ։ Այս հարցազրույցից մոտ 30 րոպե անց մեր վարչապետը Facebook-ում հրապարակեց, որ այս բարերարը պետք է փակ պահի իր բերանը։ 3 ժամ անց նա ոստիկանության հատուկ ուժեր ուղարկեց Սամվել Կարապետյանի՝ երկրի ամենահայտնի բարերարի առանձնատուն։ Եվ բոլորը շոկի մեջ էին։ Մենք նույնպես շոկի մեջ էինք։ Եվ այդ ոստիկանական ուժերը եկել էին նրա տուն առանց դատավորի օրդերի։ Հայաստանը ժողովրդավարական երկիր է։ Մենք երբեք նման բան չէինք տեսել։ Եվ ամենը, ինչ տեղի է ունեցել, ֆիքսված է տեսախցիկներով։ Բոլորը գիտեն, թե ինչ է նա խոսել այդ 37 վայրկյանում, հետո թե ինչ էր վարչապետը խորհրդարանում ասում և նման բաներ էր հրապարակել Facebook-ում, և թե ինչպես ոստիկանները եկան Սամվել Կարապետյանի բնակավայր։ Բայց ինչ եղավ հետո։ Ցուցարարներ եկան Սամվել Կարապետյանի տուն՝ նրան պաշտպանելու համար։ Հազարավոր մարդիկ եկան նրա առանձնատուն պաշտպանելու ոստիկանությունից։ Սովորաբար, երբ ոստիկանությունը ժամանում է, 5 րոպե է անհրաժեշտ մարդուն ոստիկանական բաժանմունք կամ բանտ տանելու համար։ Սակայն 14 ժամ անցավ։ Ցուցարարները չէին ուզում նրան թույլ տալ, որ գնա ոստիկանական բաժանմունք, և պահանջում էին դատավորի որոշումը։ Եվ հետո Սամվել Կարապետյանը որոշեց անձամբ գնալ ոստիկանություն, որպեսզի ոստիկանների և ցուցարարների միջև բախում չլինի։ Եվ դրանից հետո նրան ձերբակալեցին։ Ինձ ևս ձերբակալեցին, իմ հորը, նրա եղբորը նույնպես ձերբակալեցին։ Ինչի՞ համար էին ձեզ ձերբակալել։ Չգիտեմ։ Ուղղակի նրա եղբորորդին լինելու համար։ Միգուցե այնտեղ գտնվելու համար, չգիտեմ։ Ես հիշում եմ 8 ժամ ոստիկանական բաժանմունքում էինք, և նրանք քրեական օրենսգրքում հոդված էին փնտրում՝ մեղադրանք առաջադրելու համար, որովհետև համապատասխան հոդված նախատեսված չէ այդ 37 վայրկյանի համար։ Ես հիշում եմ, քննիչը մտավ սենյակ և բացականչեց. «Ես գտա մի հոդված», իսկ մյուսն ասաց. «Ոչ, դա չի աշխատի»։ Եվ 7 ժամ հետո նրանք գտան մի հոդված և մեղադրանք առաջադրեցին, թե իբր նա ասել է, որ վարչապետը պետք է գահընկեց արվի, սակայն այդ 37 վայրկյան տևողությամբ հարցազրույցում, որն, ի դեպ, դուք կարող եք դիտել YouTube-ում, բոլորը կարող են, չկա ոչ մի խոսք ոչ վարչապետի, ոչ էլ այլ բանի մասին։ Եվ նա դեռ բանտում է։ Սամվել Կարապետյանը բանտում է արդեն 5 ամիս, և գիտեք ինչ է կալանավայրի անունը։ ԿԳԲ-ի նկուղ։ Դա հին խորհրդային կոմունիստական ժամանակների բանտ է, որտեղ կոմունիստները ուղարկում էին մարդկանց, ովքեր համաձայն չէին կոմունիստական գաղափարների հետ։ Իսկ նա այնտեղ է, 12 քառակուսի մետր տարածքում, եկեղեցին պաշտպանելու համար, այդ 37 վայրկյանի համար։ Նա դեռ բանտում է։ Նա դեռ բանտում է։ Այսպիսով, այս վարչապետը, որը ըստ սահմանման ուղղակի ավտորիտար է, դեմ է եկեղեցու։ Այսինքն նպատակը ուղղափառ քրիստոնեության և ավանդական քրիստոնեության ողնաշարը կոտրելն է Հայաստանում, և դրա համար ոստիկանությանն օգտագործելը։ Սա ժողովրդահաճո՞ է, մարդիկ կո՞ղմ են սրան։ Սա շատ ոչ ժողովրդահաճո է։ Բնակչության մոտ 90%-ը դեմ է սրան, և մարդիկ, հասարակությունը չի հասկանում՝ ինչու է նա դա անում։ Այսպիսով, նրա օրակարգը. Հայաստանը ավանդական երկիր է, ավանդական ընտանիքները գերակշռում են։ Ես նկատել եմ, որ վարչապետի կինը հարցազրույցներից մեկում նշել էր, որ ավանդական ընտանիքներում կանայք դժբախտ են։ Այո, այո, գիտեք, նա ուզում է փոխել այս հասարակությունը, բայց ուժով, ոչ թե փափուկ ուժով։ Բայց այն ձևը, որով նա ուզում է փոխել հասարակությունը, շատ նման է ամերիկյանին։ Նա կենտրոնանում է տրանսգենդերիզմի վրա, որպես դրական երևույթի, LGBT օրակարգի վրա, ինչ էլ որ դա լինի։ Հակաավանդականություն, այսինքն՝ ոչ ավանդական ընտանիքներին, որտեղ դու չպետք է հոգաս քո որդու մասին, նա պետք է որոշի՝ Բայց ի՞նչ անել, արդյոք դառնալ կի՞ն, թե՞ սեռական հարաբերություններ ունենալ տղամարդու հետ։ Ոչ, նման բան չի նշել, բայց միանշանակ դեմ է ավանդական արժեքներին, և այսպիսով բոլորը գիտեն, որ նա հասարակությունը փոխելու մտքեր ունի, բայց մենք Որպեսզի այն դառնա պակաս քրիստոնեական։ Որպեսզի դառնա պակաս քրիստոնեական, այո, կարծես թե այո։ Ո՞ւմ աջակցությամբ է նա անում այս ամենը։ Սա կատարվել է Արևմուտքի յուրաքանչյուր երկրում՝ տարբեր հաջողություններով։ Ո՞վ է այս ամենի հետևում, ո՞վ է առաջ մղում այս ամենը։ Ո՞վ է դրա հետևում կանգնած Արևմուտքում։ Այո, լավ հարց է։ Նույն մարդիկ են, ովքեր դա անում են նաև Հայաստանում, անում են նաև այստեղ, կարծում եմ։ Օ՜, նրանք շատ են հաջողել։ Նկատի ունեմ, նրանք ոչնչացրել են այս ամենի ներքին սոցիալական հիմքը, բայց ովքե՞ր են այս մարդիկ, ո՞վ է։ Եկեք դիտարկենք միայն Հայաստանը։ Ո՞վ է աջակցում այս վարչապետին։ Հասարակությունը չի աջակցում։ Ո՞վ է։ Գիտեք, որպես հիմնական խնդիր, երբ մտածում էինք, թե ինչու է նա այս ամենն անում եկեղեցու դեմ, կարծում ենք, որ նա Թուրքիայից և Ադրբեջանից տեղեկություն է ստանում՝ եկեղեցու նարատիվները փոխելու, ցեղասպանությունը մոռանալու կարգադրանքով և եկեղեցու նոր գլուխ ունենալու։ Որպեսզի գնա խաղաղության Հայաստանի և Ադրբեջանի միջև։ Եվ մենք զգում ենք, որ նա ուզում է փոխել եկեղեցու առաջնորդին, հետո փոխել եկեղեցու նարատիվները և ստիպել մեր ժողովրդին մոռանալ այն ամենը, ինչ մեր նախնիները արել են մեր քրիստոնեական կրոնի համար։ Այո։ Եվ հայ լինելու համար։ Եվ սա այն է, ինչ մենք պետք է ցույց տանք մեր հասարակությանը, սա է նրանց գործելաոճը։ Նրանք ուզում են ոչնչացնել ողջ պատմական ճշմարտությունը ինչ-ինչ պատճառներով։ Պատճառը, իբրև թե, խաղաղություն ունենալն է։ Բայց մենք չենք կարող։ Մենք պատրաստ ենք խաղաղության, բայց 1.5 միլիոն մարդ արդեն սպանվել է։ Նրանք սպանվել են իրենց կրոնի համար Օսմանյան կայսրությունում։ Թուրքիան պետք է ընդունի դա, որովհետև դրանից հետո մենք կապրենք ավելի խաղաղ տարածաշրջանում։ Նա, ով քեզ ստիպում է ստել պատմության մասին, քո թշնամին է, և իհարկե նպատակը միշտ իշխանությունը պահելն է, այնպես չէ՞։ Ով վերահսկում է պատմությունը, վերահսկում է անցյալը, վերահսկում է ապագան, իհարկե։ Ահա թե ինչու գոյություն ունի Վիքիպեդիան՝ խաբելու համար մեզ անցյալի մասին։ Այսպիսով, վերջին հարցը։ Սա ստացվում է մարդու իրավունքների անհեթեթ խախտում է, բոլոր իմաստներով։ Դու ձերբակալում ես քրիստոնյա սպասավորներին իրենց աստվածաբանական հայացքների համար։ Դու կողմ չես պատմության իրենց հայացքներին ու այդպիսով բանտարկում ես նրանց։ Արևմուտքում քրիստոնեական քանի՞ եկեղեցիներ են այս ամենին ներգրավել, ի՞նչ աջակցություն են ցույց տվել բանտարկյալ սպասավորներին, և արդյոք գործադրել են ճնշումներ վարչապետի վրա՝ քրիստոնյա սպասավորներին ազատազրկելու համար։ Արևմուտքից ի՞նչ աջակցություն եք ստանում։ Մենք աջակցություն ենք ստանում Արևմուտքից, եկեղեցիներից։ Այո, այո, շատ մեծ աջակցություն կա, եւ մենք շնորհակալ ենք դրա համար։ Եվ ուզում եմ մեկ բան էլ ասել։ Ինչու են այս մարդիկ քաջ, երբ դուրս են գալիս իշխանության գաղափարների դեմ։ Իմ հորեղբայր Սամվել Կարապետյանը եւ հոգեւորականները կարող են ազատվել վաղը, եթե ասեն, որ եկեղեցու կողքին չեն։ Այո, միշտ նույն պատմությունն է, այնպես չէ՞։ Այո։ Ուրեմն նրանք ուզում են բռնագրավել Սամվել Կարապետյանի բիզնեսները Հայաստանում։ Նա դա գիտի, բայց շարունակում է պաշտպանել եկեղեցին այդ ամենից հետո։ Այսպիսով նա շարունակում է պաշտպանել եկեղեցին, եւ սա է գաղափարը։ I think we must learn something. Կան մարդիկ, որոնցից կարծում եմ պետք է սովորենք։ It's like in first it's like in 20th century Քանզի առաջինը 20-րդ դարի մեր հայ նախնիները զոհաբերվեցին իրենց կրոնի համար Օսմանյան կայսրությունում։ Ես հպարտ եմ, որ Սամվել Կարապետյանը, որ կարող էր լինել ազատության մեջ, he can be free, he can be with his business, but he կարող էր զբաղվել իր բիզնեսներով, կանգնած է իր կրոնի համար, որովհետև կրոնը եւ հավատքը կարեւոր են։ Որպես առաջին քրիստոնյաներ հայերը ճնշվել են, բայց նրանք պայքարել են իրենց կրոնի համար։ They were oppressed, but they fought for their Եվ սա է այն, ինչին այսօր առերեսվում է Սամվել Կարապետյանը։ Սա ոգեշնչող է եւ միաժամանակ ցավալի է տեսնել։ Շնորհակալություն պատմելու համար։ Քչերն են տեղյակ եւ սա միայն Հայաստանին չի վերաբերում, իհարկե։ Սա գլոբալ դիմադրություն է կոնկրետ կրոնի դեմ, Հիսուսի դեմ։ Ահա թե ինչու են նրանք չարացած։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, որ այստեղ էիք։ Գնահատում եմ։